Manchester. Ich darf. Schön. Ja. Wem nach jetzt gerade weh? Ինձ ուղեր այնպես հարցեր, որը ինձ գործարույթների շրջանակ եմ։ Ես ոչ իրանական կողմի հետ եմ բանակցային կողմ, ոչ ռուսական կողմի հետ եմ, ոչ էլ լսել եմ Իրանի իսլամական հանրապետության դեսպանի հայտարարությունը, այսօր ընդհանուր առավոտյան հաստատեց միջև ինստիգալը մամուլից ծանոթանալ, որ դեսպանի հայտարարության մասին, բայց այնտեղ գնային որևէ խոսք Իրանի իսլամական հանրապետության դեսպանի կողմից չի եղել։ Առաջին ասել էր, որ ավելի Հարությունյանը կարող է ավելի ձեզ սպարիչ պատասխան տալ, որտեն ինքը պատասխան։ Ես ամեն եմ պատասխանատվության պայքարում, քանի որ մենք մեծով գազար տրանսպորտային սիստեմի մենաշնոր ունեցող գազմագերպություն ենք, եթե կլինի գազի գին, որը այսօրվա ֆիքսված գազի գինից էժան կլինի, դա հայտարարել է Իրանի դեսպանը, ցանկացած մարդ կարա այսօր հայտարարի ինչ-որ մի բան, որը չկարողանա անել։ Եթե կլինի նման գին, մենք պատրաստ ենք կնքել պայմանագիր այդ կառույցի հետ և որպես այլընտրանք դիտարկել նաև իրանական գազը։ Հայոց գազարդը բանակցություններ վարել է Իրանի հետ, ես ձեզ ասեմ, քանի որ Հարութ գազարդը Իրանի հետ պայմանագրային կողմ չի հանդիսանում, դրա համար բանակցությունները վարել են։ Խոր տամ ձեզ, պարոն Գևորգյան, դիմեք էներգետիկայի նախարար պարոն Գևորգյանին։